Բայց մեր երեխաները, կանայք, արդեն ընտանիքի անդամներն ուրիշ տարբերակ չունեն։ Երեկ այստեղից խոսվեց առաջին տիկին Աննա Հակոբյանի մասին, ու ինչ որ բառեր էր օգտագործվում այստեղ, որը նախ հարիր չէր ազգային ժողովի պատգամավորուհուն նման արտահայտություններ շաղ տալ, եւ նաեւ պարոն Մինասյանը այստեղից խոսում էր, որ մեր նախկին ղեկավարների եւ այլնի մասին մի խոսացեք։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, նախանձություն կա անկեղծ ասած մեջները, ընդդեմ Տիկին Հակոբյան, որովհետև Տիկին Հակոբյանը երբ գալիս է մարզեր, կրթվել է նորաձևա շրջանակներում, դուք ուղղակիորեն պետքա տեսնեք իրեն ոնց են դիմավորում, ուղղակիորեն իրեն ոնց են սիրում։ Հիմա այստեղից նորաձևը կրթվել է նորաձևը, ինչ գումարներ է պետական ծախսվում անվտանգության համար, այո, Հայաստանի Հանրապետության վարչապետին եւ վարչապետի ընտանիքին պարտավոր են ու պարտական են պաշտպանելու պետական պահպանության ծառայողները։ Երկրորդը, տեսեք, ուրիշ ձև չեն կարողանում թիրախավորել վարչապետին ու վարչապետի ընտանիքին, հիմա իրենց մագլավիկները փորձում են տարբեր տեղեր նստել, կանգնելով, ասել, որ գիտեք, այ օրինակ այն սուպերմարկետը ոնց որ պատկանում է վարչապետի տիկնոջ, ասենք հարց, ինչի, ասում է, բա որը տես չի խի ա տենց արագ զարգանում։ Սենց սուտ լուրեր, Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այդ լուրերը ստահոդ են, նախ ողորմած տատս էր ասում, ասում է, «Էշն ինչ գիտի, նուշն ինչ ա»։ Դե անկիրթ մարդիկ չգիտեն, կրթվելու իմաստը որն ա։ Այո, բոլորս կրթվելու կարիք ունենք, միայն անգետ տգետ մարդն ա ասում, որ ինքը ամեն ինչ գիտի եւ իրեն պետք չի կրթվել, եւ ես շնորհակալություն եմ հայտնում Տիկին Հակոբյանին, այս կրթվել է նորաձև է շրջանակներում մեր հանրությանն ու հասարակությանը ավելի կրթված դարձնելու համար։ Երկրորդ մասով, երեկ ստեից մի տիկին ասում է, այ Կոնջորյանի կինը աշխատում է Հայփոստում։ Այդ տիկինը իր թերթով մի օր էլ գրել էր, որ իմ կինը առաջատար մասնագետ է, տխրեցնեմ իրեն, իմ կինը երբեք չի եղել առաջատար մասնագետ, իմ կինը կրտսեր ա եղել, հետո գլխավոր ու ընդ որում 2016 թվականից դա իմ հետ կապ չունի, դե պարզ ա, որ պետք ա թիրախավորի գրի, բայց ես ինչ եմ ուզում ասել, օրինակ, մեր կանայք պարկեշտ ընտանիքի հարսներ են եւ իրենց թույլ չեն տալիս այս թիմից փախչել, թռնել այն մյուս թիմ, կամ ինչ-որ մարդկանցով գալ, մարդ դառնալ ու այդ մարդկությունը միանգամից մոռանալ։ Օրինակ, ինձ հետաքրքիր ա, էլի, եթե չլիներ ոմանց քավորները, նրանք չհայտնվեին Իմ Քայլի ցուցակում, երբևիցե կպատկերացնեին մի օր, որ կդառնան պատգամավոր, այդ ընթացքում էլ մեր մասին գրում են, այ օրինակ, որ Վարազդատ Կարապետյանը դիմում չգրեր, Նարեկ Գրիգորյան չէր հայտնվել, Նարեկ Գրիգորյանը մաքուր ձայն ա տարել, ձեր հետ ա մրցել, ի դեպ։ Հա, չորս ձեն էր երևի տարբերությունը, չգիտեմ, ամբողջ մի հսկա օլիգարխիա էր աշխատում այն ժամանակ ձեր համար։ Հարգելի ընդդիմություն, ինչքան գովերգում եք Ռոբերտ Քոչարյանին, այնքան ավելի խորն եք փորում ձեր քաղաքական փոսը, ձեր քաղաքական փոսը, այն փոսը, որ օրինակ 80 սանտի էր, հետո սարքեցիք մետր 80, հիմա սարքում եք 2.80, որ էլ տեից չկարողանաք ելնել դուրս գալ ու քաղաքականությամբ զբաղվել։ Ասում է պարոն Մինասյանը, Ռոբերտ Քոչարյանն ունի 4 միլիոն դոլար կարողություն, բա ինչի՞ չեք բացահայտում։ Է, միլիարդ, կներեք, 4 միլիարդ դոլար ունի, ինչի՞ չեք բացահայտում։ Կբացահայտենք, այո, անհոգ եղեք։ Բա եթե չենք բացահայտում, այդ վայ թե քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներն էին, գլուխները կախ, բերում իրենց գողոնը, հանձնում պետությանը ու հələ մի բան էլ պակաս։ Բերելու եք, վերցնելու ենք, հատիկ առ հատիկ։ Ոչ մի գողացող չի պլստալու։ Հասկանում եմ անհանգստությունը, հասկանում եմ նաև ոգևորությունը։ Դե մտածում եմ, ոնց անենք, որ սրանք իշխանության չլինեն, են մենք էլ մեր փողերը վայելենք։ Չի գողացված գումարը չի վայելվելու։ Ասում է, այստեղից այն տիկինն ասում է բանա, բռնապետ կամ բռնապետիկ։ Հարգելի հայրենակիցներ, Ես ուղղակի զարմանում եմ, էլի։ Կինը ոնց կարող է ասել բռնապետիկ, կներեք, տղամարդին բռնապետիկ, Հայաստանի Հանրապետության վարչապետին բռնապետիկ, երբ ինքը մի խմբակցության մեջ է, որի ղեկավարին բազմաթիվ դրվագներում մեղադրվում է բռնապետության մեջ։ Եթե իրանք բռնապետ չէին, եթե Սերժը լավն էր, եթե Քոչարյանը լավն էր, եթե իրանք լավն էին, մենք ստե ինչ գործ ունենք, ժողովուրդ ջան, խի՞ն մեր ժողովուրդ ուղարկե ստեղ, որ իրանք շատ լավն էին, որ իրանք գողություն չին արել, ասում հրեշտակի թևերը աճը, թռնում են արդեն։ Ասում եք արմատախիլ ենք արել կոռուպցիան։ Չէ, արմատախիլ չենք արել, արմատախիլ ենք անում։ Հիմա ենք անում, ամեն օր գրվում է, այստեղից այս գույքը հետ բերվեց, այնտեղից այն գույքը։ Ժողովուրդ, կարող քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներից են այդ գույքերն հետ բերում։ Երևի չէ, էլի, դե չգիտեմ, մենք չենք էլ կարող այդքան գույք ունենանք, որ բերեն։ Ասում է բանա, գալիս են այստեղ, թոշակները բարձրացնենք, աշխատավարձերը, է հա, ընդդիմություն է, ինչ ուզե կարա խոսա, բայց ձեր ժամանակ ինչու չէիք բարձրացնում, ասում է բան, 3000 դրամ տալիս էինք դպրոցի դասատուին, թող ներեն իմ բոլոր ուսուցիչները, 3000 էլ տալում էինք բուժաշխատողին, մեր բուրում էլ եղուկարակ էինք բուրում, որ գային հանրահավաքի։ Խայտառակությունը 3000, 5000 դրամով աշխատավարձ էիք վարում, ասում է, մեր ժամանակ աշխատավարձը առնվազն, չգիտեմ, քանի տոկոս բարձրացած է, 1000 դրամ որ տայինք մենք էլ, մեր ժամանակ էլ մի քանի հարյուր անգամ կբարձրանար։ Ասում է բանը, ինչի համար չեք բացահայտում մարտի 1-ը, ասում եք, վարչապետը հայտարարեց, որ բացահայտված է։ Այո, Հայաստանի Հանրապետության գոնե, ես իրավական մասով չգիտեմ, գոնե Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար բացահայտված է մարտի 1-ն էլ, հոկտեմբերի 27-ն էլ, Պողոս Պողոսյանն էլ և շատ ու շատ այլ բաներ։ Երեխեք ջան, ձեզ հաջողություն։ Ասում է բանա, այ դուք ջղաձգվում եք, որ մենք խոսում ենք կոռուպցիայից։ Օրինակ, մեր տունը որ խոսում էին կոռուպցիայից, եւ հիմա էլ, էլի, անընդհատ ընդդիմության տարբեր պաշտոնյաների դեմքեր ասած մոտովս անցնում։ Չեղավ մի անգամ գոնե մերոնցից մեկի դեմքն անցներ։ Չգիտեմ, մենք չենք ջղաձգվում, ուղղակի մենք ասում ենք, որ այո, այդ կոռուպցիան արմատախիլ ենք անելու։ Ասում եմ, հա, մենք ասում, կոալիցիա չենք եղել, ով էր ասում, մենք կոալիցիա չենք եղել բանի հետ, Լևոն Տեր-Պետրոսյանի, շնորհակալություն, հարգելի ընդդիմություն, գոնե այդ մեկի հետ կոալիցիա չեք եղել, ձեր ցավը տանեմ, այդ գոնե այդ մի դրվագով կարաք, ասում է 15 տարի դու իշխանության եք, 15 տարի առաջ, օրինակ, ես 17 տարեկան էի, 16 տարի, 18 տարեկան էի, իշխանություն է, հա, դե իհարկե, եթե իրականում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ես միշտ էլ իշխանություն եմ լինելու, այսօր էլ, վաղն էլ, մյուս օրն էլ։ Ասում է բանը, հա, ուզում եմ այդ Մերձավանի դպրոցի մասով խոսեմ, հարգելի քաղաքացիական պայմանագիր խմբակցության ընկերներ ու կառավարության հարգելի անդամներ։ Հայաստանի Հանրապետության շատ ու շատ դպրոցներում նման խնդիր կա։ Եթե մեկը ունի քաղաքական կողմնորոշվում, այն էլ քաղաքացիական պայմանագիր խմբակցությանն է հավակնում, այդ մարդը այդտեղ հալածանքի է ենթարկվում։ Ասում է բանը, բոլոր պաշտոնները նշանակում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամներ։ Եկեք եթանք տենանք, էլի։ Եկեք եթանք մարզպետարաններ, գյուղապետարաններ, դպրոցներ, եկեք եթանք տենանք որտեղ